Այս տարվա մայիսին 2023-ի մայիսի համեմատ ծննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքների գները նվազել են 5.8%-ով։ Ամենաբարձր գնաճը նկատվել է տրանսպորտի ոլորտում, տրանսպորտի գների շոշափելի աճեր են արձանագրվել Իջևանում, Եղեգնաձորում և Արտաշատում։ 2024 թվականի մայիսին Հայաստան է այցելել 167,049 զբոսաշրջիկ, դեպի Հայաստան առավել շատ զբոսաշրջային այցելություններ գրանցվել են Ռուսաստանից, Վրաստանից և Իրանից։ Մայիսին 2023 թվականի մայիսի համեմատ ալկոհոլային խմիչքների ծխախոտային արտադրատեսակների գներն աճել են 7.4%-ով, ամենաբարձր գնաճը արձանագրվել է Եղեգնաձորում։ 2023-ին Հայաստանի արտարժույթի փոխանակման կետերում ռուսական ռուբլու շրջանառության ծավալները կազմել են 143 միլիարդ միավոր, 2022-ի համեմատ աճել է մոտ 2 անգամ։ 2023-ին ռուբլու արկի միջին փոխարժեքը եղել է 4.7 դրամ, իսկ վաճարկինը 4.6 դրամ։ Հայաստանի ֆոնդային բորսայի արտարժույթի հարթակում առաջին անգամ գրեթե 10 տարի անց տեղի է ունեցել 1.1 միլիոն ԱՄՆ դոլարի արտարժույթի փոխարկում։ Հարթակը հնարավորություն է տալիս ավելի տեսանելի և շուկայական դարձնել դրամի արժեքը արտարժույթի նկատմամբ։ Հայաստանում կկառուցվի Mercedes-Benz ավտոսրահ և սպասարկման կենտրոն, ներդրումային ծրագրի ծավալը 3.5 միլիարդ դրամ է։ Նախատեսվում է ունենալ 100 նոր աշխատատեղ, միջինը 600 000 դրամ աշխատավարձով։